Մենք շատ հաճախ քրիստոնեությունը որպես թույլ մարդկանց հավատք ենք ներկայացնում, բայց քրիստոնեությունը ուժեղ մարդկանց կրոն է, որ մարդիկ գիտեն ինչի համար են հավատում։ Քահանայի պարագային ինքը քահանան ինքը արդեն խոշորացուցի տակ իր ընտանիքով, իր ընտանիքի բոլոր անդամ, դե մարդիկ անհապեր սպասում են քո սայթաքումներին։ Քահանայի կյանքը ամբողջը փորձության շրջան է։ Բոլորին օրինակ թվում է, թե տեր հայրերը միշտ երջանիկ են, ուրախ, զվարթ, չեն հիվանդանում, խնդիրներ չեն ունենում, բայց երբեմն որ իմ կյանքից մի փոքրիկ դրվագ եմ պատմում, ասում են՝ «Բա դուք ո՞նց եք այսքան դիմանում»։ Եվ այստեղ գալիս է առաջին բանը՝ հավատքն, որ հավատքի ճանապարհը պիտի անցնես նեղությունները, դժվարությունները, փորձությունները։ Փառք Աստծո, ընտանիքս միշտ իմ կողքին են, իմ թև ու թիկունքն են, երբեմն ասում քահանայի հաջողության 50%-ն էլ իր երեց կինն է։ Կնոջից էլ շատ բան է կախված, որովհետև տան դուռը միշտ բացում են կնոջ համար։ Ինչքան էլ ամուսինը լավը լինի, եթե տան կինը լավ չդիմավորեց իր հյուրին, ժպիտով դուռը չբացեց, չհյուրասիրեց, ինչքան էլ քեզ սիրեն, հաջորդ անգամ քո տան դուռը ոչ ոք չի բացի։